Ձեր թույլտվությամբ նաև ՔՊ-ի ներսում ինչ խնդիրներ կան, օրինակ Հայկ Սարգսյանը ասում է, որ մի քանի անգամ բողոքարկել է իրեն որպես պատգամավորի թեկնածուն չեն գրանցել, այլևս ցանկություն չունի ձեր հետ հանդիպելու, վերջերս էլ առողջապահության հանձնաժողովի նախագահը պաշտոնից հեռացվեց, դիմում գրեց, նաև այլևս թեկնածու չի լինելու, ինչ խմորումներ ու խնդիրներ կան ՔՊ-ի ներսում և ձեր թույլտվությամբ երրորդ հարցը սոցիալական, ինչ քայլեր է ձեռնարկում կառավարությունը գնաճը զսպելու ուղղությամբ, որովհետև նաև սպառողները արձանագրում են, որ Հայաստանում խայտառակ գնաճ է բոլոր տեսակի ապրանքների շուկայում։ Շնորհակալություն։ Հայաստանում գնաճի ցուցանիշները վիճակագրության կոմիտեն հրապարակում է, և այդ գնաճի ցուցանիշներով ոչ մի անոմալիա չկա։ Մյուս կողմից ակնհայտորեն Հայաստանի բնակչության, աշխատող բնակչության եկամուտները աճում են, և էլի եմ ասում, եթե դրա հետ կապված հարց կա, եկեք միայն նայենք Հայաստանի քաղաքացիների դեպի Եվրամիության երկրներ կամ ընդհանրապես տուրիստական նպատակներով այցելությունները և հակառակ ուղղությամբ։ Ո՞նց են այդ այցելությունները տեղի ունենում։ Դեպի Եվրամիության Հայաստանի քաղաքացիների այցելությունները մի քանի 100%-ով, մի քանի 100%-ով աճել են 2018 թվականից ի վեր։ ՔՊ-ի վերաբերյալ ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Տիկին Հունանյանին իր շատ շատ խիզախ քայլի համար, որովհետև քաղաքական գործունեությամբ զբաղվող մարդը պետք է կենդանի հաղորդակցության մեջ լինի հանրության հետ։ Մենք բոլորս պետք է կարողանանք ընդունել մեր սխալները և այդ սխալների էությունից բխող հետևություններ անել, և կարծում եմ, որ նա շատ խիզախ քայլ է կատարել, բայց նաև մյուս կողմից նա շարունակում է մնալ մեր թիմի անդամ։ Ինչ վերաբերում է պարոն Սարգսյանի հետ կապված խնդիրներին, գիտեք, այդ հարցը ՔՊ վարչությունում մի քանի անգամ է քննարկել, և ես չեմ կարծում, թե այդ քննարկումների բովանդակությունը հանրային դարձնելուն ուղղված գործողությունները բխում են պարոն Սարգսյանի շահերից։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունում նախ ամիսներ առաջ խիստ նկատողություն է հայտարարվել պարոն Սարգսյանին, դա ունեցել է կոնկրետ պատճառ, դրան հետևել են իրավական ընթացակարգեր, և այդ պատմությունը ընդամենը մի բանի մասին է, որ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, այդ թվում իր անդամների ոչ կանոնավոր գործողությունները և կոռուպցիոն տեսակետից խնդրահարույց գործողությունները չեն հանդուրժելու։ Եվ սա պետք է պարզ լինի բոլորին։ Ինչ որ ասեցի, ճիշտ կհասկանաք։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։